մարդիկ ասում են ինչ-որ տաղանդ կա իմ մոտ, բայց ես այդքան էլ դրան տենց համաձայնչան։ Ես միշտ կա ամեն գործից հետո միշտ դժգո ամեն գործից, այսքան ինչ-որ պրամժուտուկ անցնում, ինչ-որ ժամանակատված անցնում, նայում ես հասկանում, որ չէ, սոտքի չես արա, ինչ-որ ուզուներ ու այդ էլ ինչ-որ տեղ մոտիվացիա տալիս քեզ անընդհատ, ու աշխատես քորը եղալին, ես շատ ալարկոտ եմ շատ-շատ չափից դուրս։ Այդպես մեկ-մեկ դաժե ֆոտոյի մեջ էլ եմ ալարում, որպես լուսանկարիչ շատ երևի բծախնդիր եմ ինքս իմ նկատմամբ, այսինքն ես ուզում եմ ամեն ինչ իդեալական լինի, ոնց որ ինքս իմ հետևից եմ ընկել, էլի ուզում եմ ամեն կադրը մեկը նախորդը մյուսից լավը լինի, ու ընթացքում դժվարություններ արել, որտեղ չես կարա ընդհատ ինքդ քեզ անցնես։ Ինքնուս եմ, պետք է տեխնիկական մասը սովորես, ես մնացածը արդեն գալիս է ինքդ քո վրա աշխատելուց հետո, այսինքն երբ որ դու սկսում ես արդեն ծանոթանալ ուրիշ արտիստներին, նայես ինչ-որ նյութեր և այլն, ընդդեմ արդեն ձևավորվում է քո անձը որպես լուսանկարիչ։ Ամեն ինչ սկսեց մի կադրից կոնկրետ, սա պորտրետից, ինքնանկարից, սկսում է ինքս ինձ նկարել, հետո սկսեցի տան անդամներից, միջև իմ այլ նկարվում տան անդամներին, ինչ հասկացա, որ գույներ է պակաս։ Այսինքն կա իդեան, կա եւ այլն, պատկերը կա, բայց ինչ-որ մեր պակասա, դա սկսեցի արդեն գույները մշակել, կամաց-կամաց ու ամբողջական սենց կոպիտ ասած ձևավորվեց ոչ։ Ինձ հասկացություն կա, կոչվում viral content, այսինքն տենց վիրուսի նման սկսեց տարածվել իմ նախկին շարքերը, ու տեղից արդեն շատերը նկատեցին ինձ ու սկսեցին գրել։ Դժվարությունից ինքդ քեզ գտնելն է, այսինքն դու չգիտես ինչ ես ուզում անես, այսինքն դու ամեն ինչ նկարում ես, չգիտես ինչ ես ուզում, ուղղակի նկարում ես, ինչքան էլ զարգանում ես, անդադար էլի ուզում ես ինչ-որ լավը նորանես, բայց արդեն ուղղությունը մոտավորապես գիտես, հենց այդ ուղղությունը գտնելն է մի քիչ բարդ, հա, շատ աշխատանք կա ինքը հենց սկսում է մշակել արդեն քո ունիկալ ոճը։ Առաջինը ինձ մոտիվացնում է ու ինչի տակ եմ սկսում ինչ-որ բան պատկերացնել, բնականաբար երաժշտությունն է, այսինքն մի քիչ կան ու ես վիզուալ պատկերների հետ գործում եմ, մի քիչ բան ասում եմ, երաժշտությունը համար մեկն է, երաժշտություն եմ լսում, արդեն ինձ պատկեր եմ պատկերացնում, այսինքն ոնց դա կլինի, հա։ Սուտ կլինի, որ ասեմ, ինչ-որ շատ հիմա զարգացած է, շատ-շատ, բայց տեսնում եմ ենտուզիաստների, որ ձգտում են դեպի լավը, այսինքն ուղղակի չեն անում դա անելու համար, կախված է նաև ֆինանսներից, գրանտավորումներից եւ այլն, ինձ թվում է, բայց զարգանալուն ու շատ տեղ կա, այսինքն հա լինում են ցուցահանդեսներ, բայց շատ կուզենայի, որ ավելի շատ լիներ, այսինքն դա հենց ինձ մոտիվացիա կտա, այսինքն նույն ես հիմա փորձում եմ հա դրսում ինչ-որ բան անեմ եւ այլն, բայց ինձ թվում է պետք է ստեղից սկսես։ Ինչ խորդ կտայ, նու մի քիչ խորը, մի քիչ նեղ մասնագիտական բան ասեմ, հա, չընգնեն տեխնիկայի հետևից, այսինքն այդ ֆինանսները չվատնեն տեխնիկայի վրա, այդ իլյուզիաների հետևից չգնան, այդ գումար ավելավոր դնեն պրոյեկտի մեջ, ինչ-որ հետաքրիր բան ունեմ, որ իրենց պորտֆոլիոյի մեջ կոնեն ինչ-որ տարբերություն զգացվի, շատ աշխատեմ, շատ-շատ, շատ նայեն լուսանկարները ու շարտեսները ու շատ աշխատեմ, այսինքն անընդհատ ամեն օր փորձեն ինչ-որ նոր բան շտկել իրենց գործի մեջ։